Հրապարակում նեհանրայինի եթերում բարև ձեզ, այս թողարկման թեմաները ներկայացնում ենք նախ համարոտ։ 50 միլիոն դոլար ոռոգման համակարգերի արդիականացմանը, 100-ից ավելի համայնքում գյուղացիների հոգսը կթեթևանա։ 25,000 տոննա խաղողի մթերման խնդիրը լուծվել է պետություն մասնավոր սեկտոր գործակցության արդյունքում, սեզոնը սահուն կամփոփվի։ Covid-ով վարակված անձին 90 օր կարող են ՊՇՌ հետազոտության կամ պատվաստման հավաստագիր չներկայացնել գործատուին, թեման տաղավարում։ Հոկտեմբերի 17-ից տեսուչները ստուգայցի դուրս կգան առավել լայն գործիքակազմով, բնությանը վնասածնողների գործունեությունը տեղում կկասեցվի։ Եվ այսպես 100-ից ավելի համայնքներում շուտով գյուղացիները մշակովի հողատարածքները ջրելու խնդիր չեն ունենա։ Կառավարությունն ու Եվրասիական զարգացման բանկը 50 միլիոն դոլար են հատկացրել ոռոգման համակարգերի արդիականացման ծրագրին։ Մարդկանց հոգսը թեթևացնելուց բացի կկրճատվի ջրի եւ էլեկտրաէներգիայի ծախսը։ Մասնագետների հաշվարկով ջրելու նոր համակարգը 10,000 հեկտարով կավելացնի ոռոգվող հողատարածքների մակերեսը։ Եմ այլ արվես գալում չափով ինչքան որ անհրաժեշտ է, գալում ասում ատեղ ջուր չկա։ Մենք էլ ճարատված մայր առուն իշտը մենք լրի փագը մենք մեր շոքներով, որ կարնանք հողը ջրենք։ Անհիշելի ժամանակներից Արմավիրի մարզի Կետաշեն համայնքում ոռոգման ջուրը գյուղացուն հասնում է հողային առուներով։ Հիմա առուներն իհարկե ցամաքած են, բայց այնպես չէ, որ ոռոգման սեզոնին հողագործին առատ ջուր է հասնում։ Հին ոռոգման համակարգի թերությունները նրանում է կանը, որ տեխնիկական տվյալներով մինչև 40%-ն է դեմ կորուստը, բայց ըստ իրական պայմաններին մինչև 60-ից 70% կորուստը տեղի ունենում ջրի։ Գետաշեն համայնքում ակտիվ ընթացքի մեջ են ոռոգման նոր համակարգի շինաշխատանքները, հողային առուները վերջապես փոխարինվում են։ Աշխատում ենք հողային հունով առունների փոխարեն ունենալ նորմալ կարգավորված երկաթբետոնի վաքերի ցանցը։ Հիմա այս առունները համարյա կորուստներ չեն ունենալու։ Ջրային կոմիտեից ինչքան ջուր ստացանք, այդքան ջուրը արդեն մենք կարող ենք հասցնել հող օգտագործողին։ Եթե մի հեկտար իմի ջրում ենք 2 օրում, մի հեկտարը կջրենք 3 ժամում։ Ոռոգման նոր համակարգը հնարավորություն կտա ժամանակին ու առանց ջրի կորստի ոռոգել Գետաշենի մշակովի հողերի ամենախնդրահարույց հատվածը։ Ծրագրի շնորհիվ 100-ից ավելի համայնքում գյուղացին էլ ստիպված չի լինի գիշերով հող հասնի, որ կարողանա ջուր անել։ Խնդրի լուծման համար կառավարությունն ու Եվրասիական զարգացման բանկը 50 միլիոն դոլար են ներդրել։ Ծրագրով որպես ներտնտեսային ոռոգման համակարգերի վերականգնում ընդգրկվել է 104 համայնք, այն հատվածները, որոնք ավելի շատ խնդրահարույց են եւ որտեղ կորուստները ավելի շատ են եւ կան ավելի շատ ոռոգելու հողեր։ Ծրագրի արդյունքում դրանք կավելանան 10,000-ից ավելի հեկտարով, պատասխանատուները դակապում են ջրի կորստի կրճատման հետ։ Տարեկան Հայաստանի Հանրապետությունում կխնայվի շուրջ 11 միլիոնից ավել կիլովաժամ էլեկտրաէներգիա։ Շահագործման ծախսերը ոռոգման այդ համակարգում կկրճատվեն շուրջ 300 միլիոն դրամի չափով։ Կլինի ջրի խնայողություններ, բնակիչը ավելի քիչ կվճարի, քան նախկինում վճարի, որտեղ կորուստներն են պակասում։ Երկրորդը նաև ջրի կառավարումը կբարելավի։ Ոռոգման համակարգերի արդիականացման ծրագրի շահառուների թիվը գերազանցում է 115,000-ը, 43 համայնքում աշխատանքներն ամբողջությամբ ավարտված են, 50-ում ակտիվ ընթացքի մեջ են։ Շուտով կներգրավե նաև մնացած բնակավայրերը։ Արդեն 2022-ին մարզերի ու Երևանի մշակովի հողատարածքների մի զգալի հատվածին ջուր կհասնի նոր կամ նորոգված ոռոգման համակարգով։ Գյուղատնտեսական մեկ այլ թեմա՝ խաղողագործների բերքի իրացման խնդիրը լուծվել է։ 25,000 տոննա խաղողը մթերվել է պետություն մասնավոր հատված գործակցության շնորհիվ։ Սեզոնն առանց խոչընդոտների կամ փոփվի հետագա բարդություններից խուսափելու համար էլ կառավարությունը մթերողներին առավել շահավետ պայմաններ է առաջարկում՝ վարկեր արտոնյալ ժամկետներով։ Խաղողագործ մթերող պետություն հարաբերություններում ինչ իրավիճակ է հիմա պարզել է Արմենուի Մինասյանը։ Ալեքսան Պապը Նալբանդյան համայնքից 2.5 հեկտար այգու խաղողը հավաքել, հանձնել է մթերման, անցել է տան ու տնամերձի ընթացիկ գործերին։ Կանգուն սորտի գինին պատրաստել եմ իմ համար, 40 տոննա հանձնել եմ, 1 տոննա էլ վերել եմ իմ համար։ Հոյակա գինի եմ պատրաստել։ Տարին բարեբեր էր խաղողի մշակության համար, հիվանդություններ չեղան, բերքը մի քիչ քիչ էր, քան նախորդ տարի, որակներ ավելի լավը։ 900 տնտեսություն կա գյուղում, գրեթե կեսը խաղողագործ են, տարեկան մթերման են տանում մոտ 5000 տոննա բերք։ Նալբանդյանում այսօր մի քիչ խաղողը մնացել, պայմանագրերը կնքել են Լուկաշեն իր գործարանում, 2-3 օրվա ընթացքում կազմվի դա, ու սկսենք խաղողի այգի թաղը։
Լուկաշին համայնքի խաղողի մթերման կետ նայգիտերերից բերք է ընդունում սեպտեմբերի վերջից կոնյակի սպիրտի արտահանմամբ զբաղվող ընկերության պաշարները բավարար էին, որ այս տարի ձեռնպահ մնա, մթերում չանի, բայց քանի որ խաղողագործները բերքի իրացման խնդիր ունեին, կառավարության միջնորդությամբ միացավ գործընթացին։ Լուկաշինից բացի մթերման մեկ հասցել ունեն Մրքանուշ գյուղում։ 6-7 հազար տոննա արդեն մթերվել է երկու կետով։ Ասեմ, որ գործարանի հզորություններից համարյա երկու անգամ ավել հիմա մթերում ենք կատարում։ Օրական մինչև 400 տոննա խաղող են մթերում, բեռնատարները սպասարկվում են հերթով, ըստ ցուցակի վճարումն էլ կանխիկ, թե փոխանցումով այգի տիրոջ ընտրությամբ է 1.5 միլիարդ դրամի 100% վարկ է գործարարը ստացել պետական աջակցության մոտ, այդքան էլ սեփական միջոցներից է տրամադրել։ Հա, ժողովուրդ հերթերդ առաջ գնում է, ո՞նց է վիճակը։ Հիմա շատ լավ վիճակը։ Շնորհակալություն է զավոդին։ Մի անգամից վերցին ու այդքան ստանդարտներին զավոդի, բայց քարքա։ Խաղողի մթերման սեզոնին ընդառաջ գործընթացի պատասխանատու գերատեսչություն ունենում է մոտավոր կանխատեսում բերքի ընդհանուր և մթերվող ծավալի։ Համավարակը թեպետ փոխեց առաջարկ պահանջարկի նիշը, բերեց վերամշակող ընկերությունների արտադրանքի իրացման ծավալների կրճատման, այդտեղից էլ խաղողի պահանջարկի անկման, այդուհանդերձ նախնական կանխատեսումներով մթերման խնդիրներ պիտի չլինեին։ Մեր մթերման կանխատեսումը գործարաններից ստացված տեղեկատվության ամփոփումից հետո կազմում է շուրջ 180 000 տոննա, ներառված էր նաև մեր խոշոր մթերողներից մեկի Երևանի գինու կոնյակի օղու կոմբինատի նախորդ տարվա մթերման ծավալը շուրջ 25,000 տոննա, սակայն մթերման նախաշեմին ընկերությունը հայտարարեց այս տարի մթերումներ չի իրականացնելու և մենք ունեցանք շուրջ 25,000 տոննա խաղողի մթերման խնդիրներ։ Իրավիճակը շտկելու համար կառավարությունը հանդիպեց վերամշակողների հետ, երեք ընկերություն, օրինակ, որոնք նախապես հայտնել են, որ այս տարի խաղող չեն մթերելու, պետության խնդրանք հորդորով միացան գործընթացին։ Ավելացած քանակությունը բաշխվեց տարբեր գործարանների միջև, կառավարությունն էլ գնաց մի շարք փոփոխությունների գործարարների հոգսը թեթևացնելու։ Այս տարի առաջին անգամ ներդրվեց պետական երաշխիքի գործիքը գրավի չբավարարող մասի համար, ոչ ավելի քան ձևակերպվող վարկի 50%-ը։ Վերանայվեց նաև խաղողի մթերման համար տրվող վարկերի չափը մարման ժամկետը։ Առավելագույն շեմը բարձրացվեց 3 միլիարդից 4 միլիարդ դրամ, ժամկետը վարկի տրամադրման 1 տարուց դարձավ 3 տարի, և արտոնյալ ժամկետը մայր գումարի մարման 3 ամիսը փոխարինվեց 1 տարի ժամկետով։ Վեդի ալկոնկերությունը մթերման սեզոնը բացողներից էր այս տարի, օգոստոսի 18-ին են առաջին բերքն ընդունել, այն ընկերություններից է, որ հանձն առավ այս տարի մթերել ավելին, քան նախատեսել էր։ Պլանավորել ենք մթերել մոտ 10-ից 12,000 տոննա, բայց կմթերենք գրեթե դրա կրկնակին։ Որոշել ենք ընդհանրապես դռները չփակենք, մինչև թեկուզ խորաշուն, եթե խաղող լինի, պատրաստենք մթերել։ Գործը շուրջօրյա է, մթերման պիկին օրական մինչև 600 տոննա խաղող են ընդունել, օրվանը թորել են, որ պահամաներում տեղ ազատվի, նորից մթերեն։ Հիմա արդեն, քանի որ մենք մեր պարտավորությունները պայմանագրերով գրեթե ավարտել վերջացրել ենք 95%-ով, հիմա էլ արդեն չենք նայում, պայմանագիր կա չկա։ Ով գալիս է, տեղում պայմանագիր են կնքում ու մթերում ենք իրականացնում։ Խաղողը բերել եմ Սիսավան համայնքից, պայմանագիրը արագի մեջ կնքվել է։ Հիմա կապում են գնանք մեր գործերը։ Պայմանագրերով մեկ ամսվա ընթացքում այգետերերն իրենց գումարը կստանան։ Այս ընկերությունն էլ օգտվել է 100% վարկից վճարումները սպասարկելու համար։ Էկոնոմիկայի նախարարությունից վստահեցնում են մասնավոր կառավարություն գործակցությամբ խաղողի մթերման սեզոնը կգնա սահուն ամփոփման։ Պիկը հաղթահարվեց, խաղողի մթերման հետ կապված այսօր մենք ոչ մի խնդիր չունենք, խնդիր են առումով, որ խաղողի բերքի մթերման առաջարկվող ամբողջ քանակը կմթերվի։ Վարկային պորտֆելը նախորդ տարվա համեմատ կավելանա մոտ 30%-ով։ Հայաստանում կորոնավիճակագրությունն օրերցօր ավելի անհանգստացնող է դառնում։ Թեմայի մասին այժմ զրուցելու ենք առողջապահության նախարարի տեղակալ Լենա Նանուշյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Նանուշյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Տիկին Նանուշյան, այս շաբաթ դեպք եղավ, որ անգամ մեկ օրում 40-ից ավելի մարդ մահացավ կորոնավիրուսից։ Ինչ են ասում այս թվերը մեզ։ Իրոք մենք ունեցանք ամենամեծ մահերի թիվը այս 1.5 տարիների ընթացքում, որը որ իհարկե շատ մտահոգիչ է։ Դա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ կորոնավիրուսային հիվանդության պանդեմիան չի ավարտվել եւ մանավանդ Հայաստանում այն շարունակում է մոլեգնել եւ տանել խլել կյանքեր։ Աճման միտում ունենք եւ մոտակա օրերին ավելի են բարձրանալու թվերը եւ եւս մեկ անգամ օգտագործելով այս հնարավորությունը ուզում եմ կոչ անել մեր բնակչությանը կիրառել այն բոլոր կանխարգելիչ քայլերը, որոնք որ
մենք արդեն 1.5 տարի է հորդորում ենք դա, գրել դիմակ, մյուսը անհապաղ գնալ ես ստանալ իրենց պատվաստման բաժինը, որովհետև դա իրենց կապահովի հետագայում չվարակվել կամ վարակվելուց ավելի թեթև տանել հիվանդությունը։ Տեսեք, պատվաստման թվերը աճում են, եթե չեմ սխալվում, մոտ 500,000 մարդ արդեն պատվաստվել է։ Մենք ունենք 500,000-ից ավել պատվաստում, որը իրականացվել է, եւ եթե դա վերահաշվարկում ենք արդեն բնակչության թվի վրա, այն բնակչության թիվը մեծահասակների, ովքեր որ գոնե գետ 1 դոզա ստացել են, կազմում է 15%-ից ավել։ Հիմա աշխատում ենք առաջնային օղակի հետ, որպեսզի կարողանանք հերթերի գոյացումի ձեռք մնալ եւ ապավել մեր քաղաքացիների, ուրեմն անվտանգ եւ հասանելի պատվաստման իրականացումը։ Հարցը հետեւյալն է, եթե օրեցօր ավելանում է պատվաստվողների թիվը, ապա ինչու դրան զուգահեռ չի նվազում կորոնավիրուսի հիվանդացության տեմպը։ Որպեսի պատվաստումները իրենց ազդեցություն ունենան այս թվերի վրա, նախ պետք է որ բնակչության մեծամասնությունը պատվաստված լինի առաջի հերթին, եւ երկրորդը պատվաստումը աշխատում է, երբ մենք ստանում ենք երկրորդ դոզաչափնել եւ անցնում է 14 օր դրանից հետո։ Իսկ քանի որ մեր բնակչության մեծամասնությունը պատվաստված չէ, կամ մի մասը փոքր մասը ստացել է, օրինակ առաջի դոզաչափը, երկրորդը չի ստացել, դրա համար էլ ներկա իրավիճակում տեսնում ենք թվերի աճ։ Դուք նշեցիք, որ պատվաստվածների մեջ ռիսկային խումբը բավականին ցածր տոկոս է կազմում, եթե չեմ սխալվում 10-ից 15%, այդ դեպքում որ տարիքային խումբն է առավել շատ պատրաստ պատվաստվելու։ Խմբերից մենք պատվաստման լայն ծավալ ունենք եւ պետական համակարգում եւ բուժաշխատողների շրջանում։ Ցավոք սրտի ռիսկային խմբերի եւ մեծահասակների մոտ այդքան էլ գոհացուցիչ չէ տոկոսը, բայց հենց նրանց համար է վտանգավոր այս վիրուսը, եւ դրա համար ենք ասում, որ մեծահասակներին եւ տարբեր քրոնիկական հիվանդություն ունեցող անձանց անպայման անհապաղ պետք է գնան եւ պատվաստվեն։ Տիկին Նանուշյան, խոսենք նաեւ այս շաբաթ ուժի մեջ մտած սահմանափակումներից։ Չպատվաստված աշխատակիցները գործատուին պարտավոր են 2 շաբաթը 1 ՊՍՌ թեստի բացասական պատասխան ներկայացնել, եւ նաեւ վերջերս նախարարի հրամանում որոշակի փոփոխություն ություններ եղան, կխնդրեի առավել մանրամասնեիք այն մարդիկ, ովքեր դեռ չգիտեն, ինչ պետք է անեն, ինչ պետք է ներկայացնեն իրենց գործատուներին։ Հրամանը ուժի մեջ է մտել հոկտեմբերի 1-ից։ Կարգավորումը հետևյալն է, որ յուրաքանչյուր աշխատակից իր գործատուին պետք է ներկայացնի 14 օրը 1 ՊՇՌ տեստի բացասական իր արդյունքը։ Բացառություն են այս դեպքերում կազմում նրանք, ովքեր որ ունեն պատվաստում, թեկուզ 1 դոզա պատվաստում, եւ բացառությունների շարքում էին նաեւ հղիները եւ բացարձակ ցուցում ունեցող անձինք։ Տարբեր մասնագիտական քննարկումների, ինչպես նաեւ մեր քաղաքացիների կողմից ահազանգերի արդյունքում մենք եկանք այն եզրակացության, որ անհրաժեշտ է բացառությունների շարքը եւս ավելացնել, եւ այնտեղ հիմա նոր լրացում է իրականացվել, որ արդեն ուժի մեջ է մտել, դա վերաբերվում է մինչեւ 18 տարեկան աշխատող անձանց։ Հաջորդ բացառությունը, որը որ սահմանել է, այսինքն այս կատեգորիան մարդկանց նույնպես ազատված է ՊՇՌ-ի տեստ հանձնելուց, այն է, որ վերջին 90 օրվա ընթացքում, եթե անձը հիվանդացել է եւ ունի ՊՇՌ-ի դրական արդյունք, ապա նա նույնպես ազատված է։ Շատ են հանդիպում դեպքեր, երբ որ մարդը հիվանդանում է կորոնավիրուսային հիվանդությամբ եւ ՊՇՌ տեստը շարունակում է դրական անընդհատ լինել 3 ամիսների ընթացքում, բայց իրականում իրենք այլևս վիրուս չունեն իրենց օրգանիզմում, ուղղակի ՊՇՌ տեստը այնքան զգայուն կարող է լինել, որ հայտնաբերի այդ վիրուսի մնացորդները օրգանիզմում։ Դա է պատճառը, որ մենք բացառություն ենք սահմանել, եւ այն մարդիկ, ովքեր որ օրինակ այսօրվա օրվանից նախորդող 90 օրվա ընթացքում տեստ են հանձնել եւ դրական է եղել, իրենք կարող են ազատված լինել ՊՇՌ տեստից։ Եվ Տիկին Նանուշյան, վերջերս նաեւ նման ազդակներ գալիս են առողջապահության նախարարությունից, որ օրինակ հանրային սննդի ժամանցի վայրերում մարդկանց կարող են ներս չթողնել, եթե չունեն ՊՇՌ տեստի բացասական պատասխան կամ պատվաստված չեն, միևնույն ժամանակ նաեւ գործատուն դեր իրենց աշխատակցին կարող են արգելել մուտք գործել աշխատավայր, եթե կրկին չեն պատվաստվել կամ թեստ չեն հանձնել, այս նախագծերը հիմա որ փուլում են։ Ինչ նպատակով է դա արվում այլ երկրների տրամաբանությունից, որ օրինակ մենք մի կարգավորում ընդունեցինք, որ աշխատակիցները պետք է ունենան ՊՇՌ տեստ կամ պատվաստում, բայց այն մարդը կարող է վարակվել ռեստորանում։ Այո, բայց դրանով ապահովեն անվտանգ միջավայր ռեստորանում, բայց երբ որ այցելուներն են գալիս եւ մանավանդ առանց դիմակի սնվում են, այդ դեպքում այցելուները կարող են միմյանց վարակել, ինչքան էլ անձնակազմը արդեն ապահովագրված է, բայց միմյանց կարող են վարակել, նույնը վերաբերում է մարզասրահներին, նույնը վերաբերում է նաև այլ տեղեր փակ, որտեղ որ դիմակի կրումը գուցե լավ չի պահպանվում։ Հիմա որպեսի նաև ապահովենք անվտանգ միջավայր նույն ռեստորաններում, մնացած փակ տարածքներում,
մենք նախագիծ ենք մշակել, որպիսի այցելուները նույնպես ունենան եւ ներկայացնեն պատվաստման քարտ կամ ՊՇՌ ուրեմն տեստի արդյունք։ Վերջնական իհարկե նախագիծը կներկայացվի նաեւ հանրության քննարկմանը։ Մոտավորապես, բայց երբ սպասենք, որ այն կմտնի կառավարության օրակարգ։ Այս տարվա մասին է խոսքը։ Մենք խոսում ենք այս տարվա վերջի մասին, կոնկրետ ժամկետներ նույնպես չեմ կարող նշել, որովհետեւ դա կապված է արդեն այդ քննարկումների արդյունքներից։ Բարձր շնորհակալություն հարցազրույցի համար, ձեզ առողջություն ենք մաղթում։ Ձեզ նույնպես հաջողություն։ Շարունակենք թողարկումը ոչ միայն հակահամաճարակային կանոնների, այլև էկոլոգիական նորմերի պահպանմանը, այսուհետ առավել խստությամբ կհետևեն տեսուչները։ Հոկտեմբերի 17-ից բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը իրավունք կունենա տեղում կասեցնել տնտեսվարողի գործունեությունը, որն էական վնաս է հասցնում շրջակա միջավայրին։ Գրիգոր Հարությունյանն է շարունակում։ Սա մեր հիշեցման թերթիկն է, որ բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը տնտեսվարողների մասով կազմակերպել է հիշեցումները։ Հանքարդյունաբերությունից մինչև ձկնաբուծարաններ, արտադրամասեր, շինարարություն, այսպիսի թերթիկներ են ստացել գրեթե բոլոր ոլորտների կազմակերպությունները։ Դրանցով տեղեկացրել են բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի լիազորություններն ընդլայնվել են։ Հիմա արդեն տեսուչները կարող են օպերատիվ արձագանքել խնդրահարույց դեպքերին, տեղում կասեցումներ անել։ Այդ քայլին կդիմեն, եթե ստուգվող կազմակերպությունն օրինակ առանց թույլտվության ջուր կամ ընդերք է օգտագործում սիրողական կամ արդյունագործական որսանում։ Օրենքի փոփոխությունից հետո 12 այդպիսի կետ է ամրագրվել։ Գործիքակազմ չներելու պարագայով անպատժելության սկզբունքն է, որ կարող է այդ գործողությունը իրականացնել շրջակա միջավայրին հասցնի միլիոնավոր դրամների վնաս, բայց ստուգանվելով ընդամենը 100 000 դրամ, ինքը շարունակի նորիցելի այդ շրջակա միջավայրի վնասը եւ միլիոնները հասնեն տասնյակ միլիոնների։ Ազգային ժողովը փոփոխությունները դեռ 1 տարի առաջ էր ընդունել, այն ամբողջությամբ ուժի մեջ է մտնում հոկտեմբերի 17-ից։ Անցած 1 տարին տնտեսվարողների համար ողջամիտ ժամկետ էր ու հնարավորություն թերությունները շտկելու, հարթելու համար։ Հաշվի առնելով, որ այս կարգավորումը կարող է վերաբերել շատ մեծ թվով տնտեսվարողների, հատուկ կարգավորում ենք նախատեսել, ըստ այդմ կասեցումները կիրառելու ենք օրենքի ուժի մեջ մտնելուց հետո գործունեություն սկսող բոլոր տնտեսվարող սուբյեկտների վրա։ Իսկ այն տնտեսվարող սուբյեկտները, ովքեր արդեն իսկ գործունեություն են ծավալել եւ ծավալում, մենք իրենց վրա օրենքի գործողությունները տարածելու ենք 1 տարի հետո։ Նախկինում հայտնաբերված խախտումներով տեսչականից ծանոցում էին լիազոր մարմնին, շրջակա միջավայրի կամ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություններին։ Բնությանը վնաս հասցնողների հետագա գործունեության որոշումն այնտեղ էին կայացնում։ Մինչև իրանք որոշեին կասեցնեն, դադարեցնեն, այսինքն այդ տվյալ ժամանակահատվածում արդեն շրջակա միջավայրի նորից էլի վնաս է, ահռելի վնաս կարելն է, թեթև վնաս կա, դա վնասը մնում է վնաս։ Ըստ խախտման վտանգավորության տեսուչները կարող են տնտեսվարողի գործունեության միջուղը կասեցնել այն հատվածը, որտեղ հայտնաբերվել է անօրինությունը։ Օրինակ, ձկնաբուծարանը 2 կետից ջուր վերցնելու թույլտվություն ունի, բայց երրորդն էլ է հորատել։ Իսկ եթե ապօրինությունն ավելի մասշտաբային է, բնությանը հասցված վնասն էլ մեծ, բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը կկասեցնի կազմակերպության գործունեությունն ամբողջությամբ։ Գաղափարը բիզնեսի վերածել օգնում է պետությունը։ Նորարար լուծումներ առաջարկող 40 IT ընկերություն բարձր տեխնոարդյունաբերության նախարարությունից դրամաշնոր է ստացել։ Ընդհանուր բյուջեն 430 միլիոն դրամ է։ Պետական ֆինանսավորման արդյունքում ինչ հաջողությունների կարող է հասնել հայկական տեխնոմիտքը, ներկայացնում ենք հաջորդիվ։ Բարձր ճշտությամբ կարողանում ենք օբյեկտին առանձնացնել ընդհանուր միջավայրից։ Հայ երիտասարդների մշակած ալգորիթմը վերլուծում է դրոնից ստացված տեսապատկերները, փոխանցում արհեստական ինտելեկտին տվյալների հետագա ուսումնասիրության համար։ Հիմա այն օգտագործում են Անգլիայում ու Հնդկաստանում, մի դեպքում պաշտպանական, մյուս դեպքում էլ ֆերմերային տնտեսության կարիքների համար։ Տեխնոհնարքով կարելի է օրինակ հաշվարկել X տարածքի վրա կենդանիների գլխաքանակը, կամ էլ ասենք, որքան բերք կարելի է ակնկալել տվյալ հողակտորից։ Ալգորիթմը մշակվել եւ այդ վալիդացիան արվել է այս տարվա հունվար ամսին։ Հիմա այն փուլում ենք, որ այդ ամեն ինչը հասանելի դարձնենք ինտերնետային միջոցներով մեր սպառողներին։ Այս փուլը հեշտ հաղթահարելու ու մի քայլ էլ առաջ գնալու համար օգնության հազավ պետական դրամաշնորը։ Մանոթը դիմել էր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հայտարարած գաղափարից բիզնես ծրագրին, ստացել 5 միլիոն դրամ։ Թիմը համալրել են նոր մասնագետներով։ Քանի որ ինքը ոլորտը բավականին ռիսկային է, նման ներդրումների միջոցով նախարարությունը նպատակ ունեի աջակցելու այդ ընկերությունների ոչակի ներդրում ստանալու եւ այդ ներդրման միջոցով ապահովելու արագաճը այդ ընկերությունների։
Գաղափարից բիզնես ծրագրի համար նախարարությունն այս տարի ստացել էր մոտ 170 հայտ, մասնագիտական հանձնաժողովը դրանցից ընտրել է 40-ը։ Ընկերությունները ստացել են ընդհանուր 430 միլիոն դրամ դրամաշնոր։ Նպատակը այն է, որ հետագայում այս ընկերությունները հենց արագաճի հաշվին կկարողանան ներգրավել այլ ներդրումներ եւս արդեն մեծածավալ ներդրումներ եւ մուտք գործեն ինչու ոչ համաշխարհային շուկաներ։ Համաշխարհային շուկայում արդեն քայլեր անում է հայկական թագթունը, հաստոցաշինական գործարաններին ղեկավարման բլոկ եւ ծրագիր է մատակարարում։ Ինչ առանձգականություն, ճկունություն, ամրություն ունի տվյալ արտադրանքը, սարքը հնարավորություն է տալիս ճշգրիտ թեստավորել ու չսխալվել որակական հատկանիշները հաշվարկելիս։ Հաստոցներ, որոնք մածուցիկ նյութերի թեստավորման համար են, ռեզինի, մետաղի, բետոնի, այսինքն տարբեր չափերի եւ տարբեր շարժիչներով ղեկավարվող հաստոցներ են։ Մեր կոնտրոլերը շատ ունիվերսալ է, այսինքն տարբեր տեսակի հաստոցների համար է, դրանում էլ հենց առավելությունն է։ Պոտենցիալ բազմաթիվ պատվիրատուներ ունեն հատկապես Միացյալ Նահանգներում, զուգահեռ թիրախավորում են նաև եվրոպական շուկան։ Գործը հեշտ գլուխ բերելու համար այս ընկերությունն էլ ստացել է 10 միլիոն դրամ։ Մինչև հիմա թագթուն ընկերությունը գոյատևել է անձնական ներդրումների հաշվին, դեռ չունենք այնպիսի վաճառքներ, որոնք կարողանային ապահովել գոնե ինքնագոյատևումը։ Այս պահին նաև խնդիր ունենք պրոդուկտի արագ պատրաստման համար։ Յուրաքանչյուր պայմանագիր ընկերության համար կարող է մոտ 1 միլիոն դոլարի եկամուտ ապահովել։ Դրամաշնորը ստացած ընկերության ղեկավարը հիմա արդեն Եվրոպայում է նոր գործընկերներ գտնելու համար։ Այս թողարկման համար այսքանն էինք պատրաստել նորություններով, կհանդիպենք հաջորդ շաբաթ, առողջ եղեք, ցտեսություն։